Դուք չեք սխալվել, դուք դիտում եք շաբաթ կիրակին Թիֆլիսում 21 TV-ի նոր հաղորդաշարը։ Ես կարծում եմ, որ մենք կկարողանանք շաբաթ կիրակիները դարձնել մի քիչ հետաքրքիր, մի քիչ երաժշտական ու մի քիչ էլ հյուրառատ, չէ՞։ Անշուշտ, եթե մտածում եք, բա ինչ անենք այս շաբաթ կիրակի, բա ուր գնանք այս շաբաթ կիրակի, էլ մի մտածեք։ Ես եւ Սուրենը կանք, կգնանք միասին։ Մենք հիմա գտնվում ենք Թիֆլիսում եւ մասնավորապես գտնվում ենք Աստորիա հյուրանոցում, որտեղ մեզ շատ հրաշալի ընդուներ են եւ մենք էլ պատրաստ ենք մեր շաբաթ կիրակիների մասին, հատկապես Թիֆլիսյան շաբաթ կիրակիների մասին սիրով պատմել ձեզ։ Որտեղ դեռ ոտքներես չդրած արդեն գենացվալ է, կամարջոբա, խինկալի։ Չեք պատկերացնի ինչ էր ձեզ սպասում, ուղղակի մնացեք մեզ հետ ու կփորձենք դարձնել ձեր շաբաթ կիրակին շատ հավես։ Ինչ, այսօր շատ համեղ պատրաստեցիր, բայց այն ավանդական Թիֆլիսյան սուրճը կարելի է վայելել։ Մենք էլ հիմա այնպիսի մի փողոցում ենք, որտեղ մոտոցիկլետն է գալիս անվերջ։ Օ, նայ, եկավ անցավ։ Ձեռքով արեց անգամ։ Ես առաջարկում եմ այդ դեպքում սուրճ, բայց նաև իմանանք ոնց են պատրաստում այդ սուրճը, ամբողջը տեսնենք։ Նայ, քանի որ վրացիները, ինչպես հայերը, շատ հյուրընկալ են, մեզ շրջապատում են հիմա սրճարանները, արի առաջի սրճարանի դուռը բացենք ու խնդրենք, որպեսզի մեզ թույլ տան այնտեղ պատրաստենք։ Ես կարծում եմ չեն մերժի։ Արի։ Մի րոպե հեծանվի տակ չընկնես, մեզանից ձախ շատ սիրուն ծաղկեպատ տեղ կա։ Արի հենց այստեղ էլ փորձենք։ Ծաղիկներ են, բայց վառոդներ են ոնց որ։ Մտնենք։ Բացի դուրը։ Ծեծենք չէ։ Վաու։ Կամարջոբա։ Կամարջոբա։ Մենք ուզում ենք այսօր սուրճ, հիմա այս ամենը վրացերեն պետքա բացատրենք կակպի։ Нам нужно кофе, чтобы мы увидели, как это кофе готовят. Это возможно для нас показать, да? А мы можем сами приготовить. Да? Супер, видишь? Эса бигудзиները սկապեմ ու գամ։ Փաստորեն ճիշտ էին ասում, էլի հյուրընկալության մասին։ Մի անգամից ասեցին այո։ Գնացինք։ Չեմ հավատում, որ այդքան աշխատելուց հետո ու Սուրենի համար տարբեր բաներ պատրաստելուց հետո վերջապես ինքն է ինձ համար ինչ-որ բան պատրաստում, հասա ես դրան։ Ես խոհանոցում ինձ փայլեցի Անահիտ, այնքան համեղ բաներ պատրաստել։ Եվ ասում եմ, ուղղակի մազերս մի քիչ կարճ է, բիգուդիները տեղ չարեցին, թե չէ հիմա քեզ բիգուդիներով սուրճ կպատրաստեի, բայց բիգուդիների փոխարեն փորձեմ քեզ պատրաստել այս տեսակ համեղ սուրճը։ Ես չգիտեմ, հիմա մեքենայի ֆիրմայով սուրճ կա Lamborghini, բայց ուսամ խմելուց հետո շատ արագ չեն գնաց դրից։ Արի։ Մի վարկյան, մենք հասկանամ, սա ինչ ենք անում, ահա։ Ես անկեղծ ջուրի կլինեմ, խոսք եմ տալիս։ Նայ, արդեն չի ստացվում։ Չեմ հավատում, այդ ինչ էր անում։ Սուրեն, խոսի հետը։ Ոժդ մի դտ պամոշտի շաս։ Խոսի, բացատրի, ասա հոգուդ ներսում ինչ կա կուտակված, ինքը կհասկանա քեզ։ Խոհանոցում պետք է հոգով նաև մոտենաս։ Նայ, ամեն դեպքում տղամարդը խոհանոցում անզոր է, որովհետև կնոջ ձերքն ա պետք։ Իհարկե, անշուշտ։ 1 2 Մի անգամից տեղում։ Спасибо, вот так, да։ А как? Չի կարելի։ А, вот. Նուրբ, նուրբ պետք է մոտանել, ոտ, ոտկա։ Да, да, покажите. Ана, ты знаешь, որ տարբերակն է։ Երեխուն գործի դիր, հետևից գնա։ Սուրեն, շատ լավ է, որ մի անգամից դու փաստը ճիշտ արցանագրում։ Վերցնում ենք սավոր մատնա, ցույց է մատը։ Այո, ցույց։ Արզում ենք քեզանից առաջ եւ սխում ենք դեղին կախարդական կնոֆկան։ Ու սպասում ենք։
Հիմա ես պատրաստում եմ հայկական ավանդական սուրճը։ Վրաստանում։ Վրաստանում։ Վրաստանի կենտրոնում։ Գրկաբաց մի վայրում, որտեղ դռները Как это всё? Всё уже, да? Вот вам всё. Ты что ասում? Всё. Չեմ հավատում։ Դե մի հատ սիրուն մատուցի ապսեյով ամեն ինչ։ Պատկերացա երկար մազեր ունեմ ու հիմա մեր մոնտաժնիկը դանդաղացնում է կադրը։ Դա։ All that I have is all that you've given me. Did you never worry? Ո՞նց մարդես, ինչ ես։ Wow, չեմ հավատում։ Էլ ինչ որ բան ցանկանում եք։ Դու ստեղծեցիր այս սուրճը, սուրեմ։ Միգուցե կոկտեյլներ։ Ինչ չէր խանգարի նաև մեքենա Lamborghini-ն։ Սիրելի հեռուստատող, երկար դադարից հետո Սուրենը ապացուցեց, որ կարող է իսկապես տղամարդը խոհանոցում հրաշքներ գործել, բայց սուրճի տեսքով։ Թե կուզիր։ Խինկալի։ А можно я вместе с вами буду делать хинкали? Սուրեն, ես գնացի սարքելու, դու կնստես կվայելես։ Գնացինք։ Ֆարտուկ, да? Спасибо. Угу. Да-да. Обязательно. Ունենք այն ինչ ունենք։ Ինչ հավեսավոր մեզ թույլ տվեցին ներխուժել իրենց խոհանոց։ Հոտակտա։ Գնացինք։ Կամարջոբա։ Լավ եք։ Լավ եք։ Ես հիմա բան չգիտեմ, ուղղակի պետքա հասկանամ, թե ոնց ենք պատրաստում իրական վրացական խինկալի։ Դանակ։ Դանակ։ Դանակ, ահա, կտրեցինք խմորը։ Խաչապուրիներն ա գալի, ժողովուրդ, դեռ բան չարած գալիս է արդեն։ Մեհրաշք, մե ուրախություն։ Վրացական։ Թբիլիսո։ Դարարարարարարարա։ Նա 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 Sadaris, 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 Agalis, Kyaram, Mina, Rashtis, Nagate Almani, Daradi, Sadaria. Akha? Akha? Ra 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 Ti ti re ri ri ra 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 Viliso Exagatratis Aleo Երկ երբեք լեզու չի ճանաչում Na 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 Խինկալի սարքելի Վրացական դպիլիսի խինկալի Չեմի ջոխի մամեցի։ Են վառ ապացույցն է, երբ լեզուն չգիտենք, բայց ամեն ձևով։ Խո, խո։ Կի, կի։ Արա, արա, կի։ Մի խառնվեք իրար, մի խառնվեք իրար, ամեն ինչ իր ժամանակին։ Օ, ես վախեցա, ինձ թվաց գրտնակով, հոպ, չէ, օքեյ։ Բայց այս մուրյան դարձուց։ Յա։ Գագեթե։ Հա։ Ավա միդի։ Օ։ Շատ ծանր խմոր, անկեղծ եմ ասում։ Խինկալին իմ ձեռի գործը չի։ Ես էս սենց կոգնեմ, էրի ուրիշ տարբերակ չունեմ օգնելու։ Էխլա ասե։ Ասե։ Էխլա։ Այ ասե։ Օ, Ե, ես։ Ես։
Հա? Անկեղծ եմ ասում, բավականին ծանր գործա, բայց ես սիրով եմ անում։ Հոպ։ Мастер на все руки. И хинкали. Չէ կարելի, մարդ ենք տանջվում ենք, ահա, ֆարշը, այս բարդը անկեղծ եմ ասում, այս բարդը, ես մի հատ փորձեմ, հա, մի գտալ, հերիքա, Հերիքա ես, մի քիչ է, սա վերցնում եմ ու սենց միացնում եմ, չիշտա, չեմ հավատում ժողովուրդ, չեմ կարում անեմ, գիտեմ ես ինչ արեցի, բայց միսը մի քիչ մի չիս դուրս եկավ, իմ կյանքի առաջին խինկալին, ավել պակաս կներեք ինձ բոլոր տնային տնտեսույն է, ովքեր իմ անամեն ու ասվեն Անայի ճան ես էր, նիլզի աշտով ոտ է տնեց, դա վիծիցի մի քիչ մի սա դուրս եկել, սո Էլի վատ չի չէ։ Ես շատ նուրբ գործա, սիրելն ես այդքան էլ հեշտ չէ, անկեղծ եմ ասում, ով արդեն սենց քիպ սեղմենք, այս սեղմելուց ես լավ եմ, ասեք արդեն ստացվում ա, ընտրեմ, հրաշկ, վազ զավուտ, Մարինա, վամինա, իմյա, Մարինա, Մարինա, գամար ջոբա Մարինա,
Gen asfale. Ցավը տանը, հարց չկա։ Խինկալի։ Կարան խինկալին էփենք ու տենց։ Հա, էփենք ջրի մեջ։ Որ աշխատանքս տեսնեմ, էլի զուր չի անցել։ Ահա, ջրի մեջ աղավելացրեց ոչ մի յուրահատուկ բան։ Всё. 10 минут? Happy 5 минут. 12-ից 12 րոպեից կմատուցենք սեղանին։ Մենք դա արեցինք։ Մաբլոբա, մաբլոբա։ Շնորհակալ եմ։ Մաբլոբա։ Very good։ Շատ ծանր աշխատելի, հոգնելի, գնալի օպերատորների, շնորհակալի։ Ստացա էլը, չգիտի թե ես իր համար ինչ եմ սարքել։ Հիմա ուզում եմ էմոցիաներս արտահայտեմ, բայց վրացեր են, կարող եմ։ Ասա։ Ուիմե։ Սուրեն, ուրեմն նայ, հիմա կասես ինչի եմ առանց գթալ բերել, բայց ես իմացել եմ, խինկալին առանց գթալ են մատուցում, վերցնում են ձեռքով, ուտում են ձեռքով, սոկը քաշում են հակառակ կողմից, դե քեզ տեսնեմ, բարիախորժակ։ Միրոպե, ձեռքով, չէ՞։ Ձեռքով, ձեռքով, պարտադիր։ Բայց տակ չի։ Տոքո, բապա, դի վարվես, որ հասկանաս ինչ է։ Քեզ տեսնեմ, ես ասուրենը, ահա։ Արդեն ա։ Բայց դուրջ։ Բայց այդ քոնը պատրաստեմ, դու մտածես ինչ ոնց։ Իրականից էլի հեռուստատիտով։ Բայց լուրջ համով աշա։ Մենք հանգիստ կարայինք սպասենք, որ սառեր նորոտեր, ուղակի ես ուզում էի սուրենի ես էմոցիան Ոչ, պետք է լինի կծու իրական վրացական։ Կեր ու սուս, Սուրեն ջան, սուս։ Եթե ճարչ ունես, արա այնպես, ինչպես ասում են կինը։ Նե, բայց հավանելա։ Ով աշխատի, ով ուտի։ Ես գնամ մյուս աճարականները սարքեմ։ Իսկ ես փակնեմ քանիշում։ Ինչ մեր շացիելի հեռուստատիտող շարունակում ենք բացահայտել Վրաստանը, Թիֆլիսը եւ իհարկե այստեղի հրաշալի դեմքերին, յուրահատուկ դեմքերին, մարդկանց, ովքեր ունեն իրենց ուրույն գույնը, իրենց ուրույն տեսակը, մարդիկ, ովքեր տարբերվում են իրենց գործնեությամբ, մենք բացահայտում ենք Սուրենի հետ միասին շաբաթ կիրակի ընթացքում։ Այո, շաբաթ կիրակին է Թիֆլիսում եւ շատերս գիտենք, որ կամ այսպիսի հետաքրքիր հասկացողություն Թամադա։ Մեզ համար Թամադան դա այն պերսոնն է, ով վարում է հարսանիքներ, միջոցառումներ, բայց Վրաստանում կա Թամադա, որը ոչ թե վարում է հարսանիքներ,
այլ ներկայացնում է շատ հետաքրքիր տեսակի երաժշտություն։ Խոսքը գնում է մեկ այլ թեմայի մասին, որը ներկայացնում է էթնիկ երաժշտություն, յուրահատուկ երաժշտություն, որը վստահ ենք կսիրեք, կամ ովքեր գիտեն հենց թեմայի մասին, արդեն վստահ ենք լսած կլինեն։ Ամեն դեպքում այսօր բացահայտենք միասին մեր հյուր թեմային։ Թեմադան է մեր հյուրը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գամարջոբա։ Շատ հետաքրքիր է թեմադա։ Սա բեմական անուն է եւ ինչի հենց թեմադա։ Որս մի ուխտի մեկ այդ ռատո դավորքի թեմա։ Մուսիկաս մոուխտա ძალიან და გერმანიაში ცხოვრობდი და ყველა მეგობარი მეძახდა თამადას თავისთავად, იმიტომ რომ რაღაც სუფრაზე ინიციატორი მე ვიყავი ხოლმე ყოველთვის და այն երաժշտությանը, որ ես ներկայացնում եմ, շատ ասազում անվանումը եւ ապրում էի որոշ ժամանակ Գերմանիայում, որտեղ բոլոր իմ ընկերները ինձ անվանում էին Թամադա, քանի որ ես էի նախաձեռնում բոլոր հավաքները, հետեւաբար գաղափարը դա է։ Այսինքն դուք տեսակով միշտ շրջապատում գլխավորն եք, վարողն եք, տանուխն եք, կենաց ասողն եք, ձեզ գիտեն որպես այդպես Թամադա։ Անուտ քեն գարեմոցուաշի գիտնոբեն როგორც თამადას წამყვანს ორგანიზებს სიმრავლისგან გამომდინარე. Այո, շատ փորձից ելնելով, այո։ Ինչ է ձեզ համար առհասարակ երաժշտությունը եւ որ տարիքից հասկացաք, որ այդ աշխարհն է ձեզ գրավում։ Մուսիկիտ է 13 წლიდან 14 წლიდან პირველი სიმღერების წერა დაიწყე. Ա შემდეგ უკვე ეს ბრძოლა საკუთარ თავთან და 17 წლიანი ძიება და ბოლოს მიპოვე რაღაცა ჩემი ნიშა, რითიც რაღაც წარმატება მოიპოვე, ასე შეგვიძლია. 13-14 տարեկանում ես սկսեցի իմ առաջին երգերը գրել եւ հետո արդեն 17 տարի որոնել եմ ինձ կարելի ասել ու վերջապես գտել եմ այն ոլորտում, այն ուղությունում, որը որ ես հիմա հանդիսատեսին ներկայացնում եմ։ Էթնո գիծը էլեկտրոնային երաժշտության մեջ հատուկ ձև, օրինակին շատ դուր եկավ տեսահոլովակը, որը ոնց որ թե նկարված էր մեկ կադրով։ Իմ էլեկտրոնո մուսիկի դա ինտերեստը ուղղակի Եվրոպაში რო გადავედი საცხოვრებლად, მანამდე სულ როკ ბენდებში ვიყავი, ზანეი როკ ბენდები იყო, არ ვიცი, მაგრამ აი ზა სიმღერებს წერდით და ვასრულებდით ბენდთან ერთად, რამდენიმე ბენდი მყავდა და შემდეგ უკვე Берлинში ჩასვლის შემდეგ უკვე მოვიწამლე ელექტრონული მუსიკით, იმიტომ რომ მან მიხვდი რომ მარტო შემეძლო ის მეკეთები და რაც 20 კაცთან ერთად ჭირდებოდა და შესაძლებლობას მაძლევდა ელექტრონული მუსიკა მაგისტვის. და დამაინტერესდა კლიპსაც შეეხება, კლიპი ხო ერთი შოთია რაღაცნაირად. ეგრე გადაწყდა და მე 14 დუბლზე, როდესაც ყველანი ნაცემები ვიყავი და ყველანი ძალიან დაგრილები, აი ბოლო დუბლი დავტოვა. ნახკინო ეს ავედი ჰეტაკრკრბაც ამ იღელ როკ ուղությունով եւ այդ ბენდერი მეჩ եմ ստեղծագործე, մի քանի ბენდერი მეჩ, արդեն երբ որ ես տեղափոխվեցի Եվրոպա ապրելու եւ Բերլինում բնակվեցի, այն ժամանակ կարելի ասել թունավորվեցի էլեկտրոնային երաժշտությունով, հասկացա, որ մենակով կարող եմ անել այն ամենը, ինչ որ ես անում եմ 20 հոգու հետ միասին։ Դուք ճիշտ նշեցիք տեսահոլովակի իմաստով, այո, մեկ կադրով ենք նկարահանել եւ կարելի ասել 14-րդ փորձից եւ բոլորս արդեն ծեծված էինք, թողեցինք 14-րդ տարբերակը։ Ակո մին դավամտո ագնիշնո ჩვენი გენიალურია პირველი ესეთი ამ საუკუნის პირველი გენიალური კლიპმეიკერი ავი მუსაიფიშვილი, რომელიც რომლის ეს რაღაც წარმოდგენებით უკვე სამი კლიპი გადავიღეთ და იმედია კიდევ ვიმუშავებ მასთან, იმიტომ რომ ამ ბოლო დროს ცოტა დაწყნარდა და არ მინდა რომ დაწყნარდეს და კიდევ ბევრი კლიპები იყოს, არა მარტო ჩემთვის, არამედ ბევრი სხვა საინტერესო ქართული მუსიკოსის. Կարելի է ասել, որ հիմիկվա ժամանակակից, այսպես ասած, ստեղծագործողներից, տեսահոլովակներ նկարողներից Ավի Մուսաևի Մուսաևիշվիլի հետ եմ նկարահանել 3 արդեն հոլովակ եւ կարելի է ասել, որ ինքը առաջատարն է այս ոլորտում եւ նշեմ, որ ինքը այս վերջի ժամանակահատվածում շատ հանդարտ ու հանգիստ է եւ չեմ ուզում, որ ինքը այդպես հանգիստ լինի կամ նախագծեր եւ մտածում եմ, որ էլի հետաքրքիր ծրագիր կհանգստացնի եւ լավ բաներ կստեղծեն։ Իրամտե ավսեբուլի դասիտ շեն կանաչեն սմելի
Dinaris chamo khevi da gavaqole tveri Tsarsus chavabare chemi tsodna dadardi Vezar ganavitan kargo tu agar damkhdi Piramide avsebuli tasit shen ganachen sveli Ar hasrak nman yerajshtutyun stegtselu hamar petk e professional masnagitatsum sovorel ashkhatasirutyun te parzapes petk e ser inchpes nshetsik varakvel u inknuruin u inknus karoganal hasnel et vorakin et makardakin imaze rtuli aris elektronu musikis keteba ikidan gaumdinare rogori shejibria mand qvelas ak sakhchi laptopi qvelas sheuzlia gaaketos erti shekhedvit magram Acaris xmaze, xmis fizikis tsodnaze saubari, romelits ek tuarga karga mogiva iseti iseti ro jipshi chaudge magalitsat an ragatsa kargi konkurentsia gauzio did artistebs. Ert shekhodit zan martivi iqo chanda chemtvisats da qela vitsinodi da es ar aris namdvili musika es ar tqvili მაგრამ როდესაც შემხედლობაში მოვედი გაცლებით ფორტული იყო ამ ყველაფრის გაკეთება ვიდრე ბენდთან ერთად მუსიკის კეთება და უფრო მეტი ცოდნა დამჭირდა არა მარტო თეორიული და მუსიკალური ცოდნა არამედ ფიზიკური ცოდნა დამჭირდა რომელიც საერთოდ სხვა მეცნიერება სხვა მეცნიერების სწავლას იწყებ თუ გინდა რომ კარგი საუნდის ელექტრონული მუსიკა გამოგივიდეს იმიტომ რომ შენ ხარ მან მარტო ან მეგობართან ერთად არ აქვს მნიშვნელობა და გაქვს უდიდესი სამყარო არჩევანის და ამ არჩევანში შენი თავის პოვნა არის ყველაზე რთული ნაწილი მაგ. Ასე ვორმი ჰაიაცკი წინძელერ მიჩევს ქსეის ბახველ აის ვოლორტოვ თვუმე ვორ ბავაკანი ჰეშტ ე ვოროფეტე ბოლორო უნენ ტუნა ლეპტოპ ევ კაროღენ აისპეს ასაც სტეხცელ აის ერაჟიშტუჩუნა ანკამ მე მოთ კარ კარციკ ვორ და ირაკანი ერაჟიშტუჩუნ ჩი არ ჰესტაკან ე ევ აილე ევ აილე ბაიც ანთაცკუმ ეს ჰასკაცა ვორ ბენდი ჰეტ ინჩ ვორ მი ნიუტ სტეხცელა აველი ჰეშტ ე კან აის ვოლორტოვ Քանի որ անհրաժեշտ է ձայնի ֆիզիկայի իմացությունը, եթե դու ձայնը ֆիզիկապես չես ճանաչում, չես հասկանում, բավականին դժվար է նման այս ոլորտում ստեղծել ինչ-որ մի արժեքավոր բան եւ մրցակցել արդեն այն մարդկանց հետ, ովքեր որ ունեն մեծ պատմություն, ստեղծագործական մեծ փորձ եւ ինչու՞ չէ համապատասխան նյութեր, որ իրենք առաջարկել են հանդիսատեսին։ Ինչու այս հարցը տվեցի, որ Եթե երեխան ուզում է երաժշտությամբ զբաղվել կամ որևէ գործիքի տիրապետել, գիտի կարող է գնալ կոնսերվատորիա, սովորել ավարտել, դառնալ այդ գործիքի վարպետը, բայց երբ քեզ գրավում է հենց այս տեսակի երաժշտությունը, մտածում ես, իսկ որտեղ կարելի է սովորել, ինքնուրույն պետք է գտնես մարդկանց, ովքեր դրանով զբաղվում են, վարպետաց դասեր վերցնել, ծանոթանալ, այսինքն զուտ սիրո շնորհիվ է եւ իր աշխատասիրության այդ ամենը, թե կամ վայրեր, որտեղ ուսուցանում են Bol periodში იქიდან გამომდინარე ძალიან ესეთი მოთხოვნადი გახდა ელექტრონული მუსიკა ბოლო 10 წლის განმავლობაში და მეტი შეიქმნა ასევე სკოლები, სასწავლებლები, უნივერსიტეტები ელექტრონული მუსიკისთვის. შეიძლება არ ერქვას ეს ელექტრონული მუსიკისთვის, მაგალითად მე ბერლინში სწავლობდი აუდიო დიზაინზე, რომელიც მოიცავდა კინომუსიკას და ამასთან ერთად გასწავლიდნენ აი მეცნიერებას, ხმის მეცნიერებას. Რომელსაც მე ძალიან მარტივად იყენებ ელექტრონულ მუსიკაში. ასევე თბილისშიც რამდენიმე სკოლა არის, რომელიც თავაზობს ძალიან კარგ ცოდნას, მაგრამ ყველაფერი წარმატების მიღწევა, როგორც ყველა საქმეში, არ არის მხოლოდ და მხოლოდ რაღაცა თეორიული ცოდნებიდან გამომდინარე. აქ იდეაზე, მესიჯზე არის ლაპარაკი, ვიზუალურ მხარეზე 21 საუკუნეშიც უკვე და აქ მარტო კონსერვატორია შენ ვერ გახდის ელექტრონული მუსიკაში წარმატებულ არტისტს. აქ თეორიასთან ერთად ბევრი სხვა ცოდნა გჭირდება, რომელიც სამკეული სკოლები არის
să ce nu mai iau magram. YouTube tutoriale bi aris ძალიან ბევრი. Რომელიც თუ ხარ ცოტა თინერდი და გინდა მაგის გაკეთება, უცებად ისწავლე იმის გარეშეც რა სკოლებში იარო. Tumsa scolebi ძალიან დაგეხმარება, იმიტომ რომ ადამიანები თავის გამოცდილებით გელაპარაკებიან და მეც ხშირად ვკითხულობ ხოლმე ასევე ლექციებს თუ მასტერკლასებს და უზიარებ ჩემს ოდნას მან. Քանի որ ვერჩიტარიների ընդհացքում, ვერჩიტաստարվա ընդհացքում բավական մեծ պահանջարկ է էլեկտրոնային երաշխության վրա, արդեն ստեղծվել են համապատասխան դպրոցներ, դասընթացներ, անկամ բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Ես ինքս Բեռլինում ուսուցանել եմ աուդիոդիզայնի ուրեմն ֆակուլտետի վրա, որտեղ որ մենք սովորացրել են նաև կինո երաշխությունը եւ այս ոլորտի մասին նույնպես եկել ստացել ենք համապատասխան գիտելիքներ, բայց գիտեք ինչ է, ես ուզում եմ մի բան ասել, որ կոնսերվատորիայում ուսուցանելով այս ոլորտում հաջողությանը տեսական գիտելիքներով չես հասնի, բացի տեսական գիտելիքների նաև մեծ նշանակություն ունի քո նախանձախնդրությունը եւ այսպես ասած քո հակումը եւ ճաշակը այս երաժշտության ուղությամբ։ Հետևաբար ասեմ ավելին, որ հիմա YouTube-ը օրինակ հարթակում շատ դասընթացներ կա, ես ինքս էլ դասընթացները եւ իմ փորձս կիսում եմ հանրությանը, որպեսզի այն մարդիկ, ովքեր որ այս ոլորտով հետաքրքրված են, որոշակի հնարավորություն ունենան եւ ասեմ, որ շատ մեծ հաջողության կան մարդիկ, ովքեր օգտվում են այդ հնարավորությունից։ Դա դու ძალიან ունդա ադամիանս და შესაძლებლობა არ აქვს სკოლებში მივიდეს, უფასოდ არის ყლია მართლა ძალიან ბევრი YouTube ვიდეო და ასევე რჩევებიც კი არის რა ეტაპები უნდა გაიაროს ადამიანს როგორც უნდა მივიდეს. Եթե մի խոսքով ասենք, մարդը եթե ունի ցանկություն եւ ունի հնարավորություն հաճախելու դասընթացների կամ բարձրագույն ուսումնական հաստատություն, բավականին ծավալուն նյութեր կան համացանցում, որից անվճար կարող են օգտվել եւ ստանալ։ Ամսագիր, որ այս ընթացքում լուսաբանել եւ համագործակցել է պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարման մարմինների, միջազգային եւ օտարերկրյա կազմակերպությունների, հայտնի բուժ հիմնարկների, առաջատար բուժ հաստատությունների եւ ականավոր բժիշկների հետ, մշտապես հարթակ տրամադրելով նրանց մասնագիտական գործունեությանն ու առաջընթացին։ Հայաստան, Արցախ, Սփյուռք։ Այսօր ամբողջ աշխարհին, հատկապես Եվրոպային, հա, հետաքրքիր է բոլոր այն ազգերի էթնիկ երաշտությունը, որոնք ունեն արդեն շատ հազարամյա պատմություն։ Եվ էթնիկ երաշտությունը էլեկտրոնային ձևով մատուցել, ներկայացնել շատ հեշտ է հասանելի դարձնել ամբողջ աշխարհին, հատկապես Եվրոպա եւ Ամերիկա։ Այս ամենը արդյոք շատ հեշտ է ըստ Թամադայի, թե ունի իր դժվար կողմերը, միևնույնն է պետքա շատ այսպես տարածել, որպեսզի ավելի շատ հասանելի լինի։ Թավիդան Բերլինში როცა ცხოვრობდი მე ვღეროდი ინგლისურად. Թავიდან ბავშვობაში მეგონა რომ უცხოეთ შევარ და ინგლისურად უნდა ვიმღერო. წარმატება მქონდეს. შეგიძლიათ უკვე დავიწყოთ რაღაც. შეგიძლიათ რაღაც თქვა. Იმიტომ ბევრი უნდა ვილაპარაკო და მე უნდა ვარ. Սկզբում երբ Եվրոպայում ես բնակվում էի, Բերլինում ինձ թվում է, որ անպայման ես պետք է անգլերեն երկեմ, որպեսզի հասնեմ հաջողությանը։ Մագրամ այդ մոմենտի, როდესაც რაღაც խումրობით გავაკეთე ქართული, այս რაღაც ძველი Թիֆլիսური, Բայաթուրի, ცოტა რაღაცა Աշուգուրի, մուսիկա და აურიო იმ ცოდნასთან ერთად, რა ცოდნას ელექტრონულ მუსიკაში დავიგროვე, გაოცება იმ მომენტში ჩემ კონცერტზე მარტო ამ მუსიკას ჰქონდა და არა იმ ინგლისურად ნამღერს. ამიტომ ყველას დიდი ინტერესი იქ მე დავინახე რომ წამოვიდა ამაზე და შემდეგ უკვე მივხვდი რომ სახლში რომ მივედი დავიწყე ამაზე კონცენტრირება და გავაკეთე პირდაპირ ერთი ალბომი, ალბათ 10 დღეში გავაკეთე ალბომი, ის ისე მქონდა მთელი ეს წლების განმავლობაში მოწოლილი ეს იდეა და რასაც მე თვითონაც მეშინოდა და გავორბოდი, იმიტომ რომ ცოტა საქართველოს ცოტა ეგოიმებად ეს რაღაც ფანოღი ისის და არადა ჩემში იზდა ეს ბოლომდე და თვალი გაუსწორე და გამოვიდა ძალიან კარგი პროდუქტი. ეხლა ჩამოვედი ტურიდან, ძალიან ხშირად დავდივართ ევროპაში, არა მარტო ევროპაში, აზიაშიც, შორეულ აზიაშიც. Ուրեմն առաջին անգամ, երբ որ ես ասեցի ձեզ, սկսեցի ձեր հետ որ բնակում եի Գերմանիայում, երբ որ sense կիսակատակ փորձեցի էթնո տարբերակով ներկայացնել հանդիսատեսին իմ ստեղծագործությունը,
կուտակվելեր կարելի ասելի մեջ, ես ուզում էի, բայց մտավախություն կար, որ թեկուս իմ հայրենիքում Վրաստանում ինչպես կհասկանային, որ այդ ամենը ինչպես կընդունեին եւ այլը, դուք պատկերացրեք, որ իմ համերգին միայն այդ այսնո տարբերակը ստացավ շատ լուրջ արձագանք եւ դա իմ համար եղավ ներշնչանքի աղբյուր եղավ եւ 10 օրում ես ստեղծեցի իմ առաջին, այսպես ասած, ալբոմը այդտեղ ուղությամբ։ Այ անդադար զրույցի մեջ խոսում ենք, որ դուք գնացել եք Եվրոպա, սովորել եք Բերլինում եւ այնտեղ եք արել ձեր առաջին քայլերը։ Սովորաբար, երբ ուսանող տարիքում մեկնում ես Եվրոպա, մեզ մոտ Հայաստանում ամեն դեպքում կարծես նպատակ կա գնալու, ստեղծագործելու ու մնալու։ Այ վերադարձել է հայրենիք։ Հետաքրքիր է, ինչով է պայմանավորված, որտեղ ի սկզբանե եղել է միտում այնտեղ սովորելու ու գալու այստեղ, թե ամեն դեպքում հայրենիք կանչել է։ Անդեմիան դամա բրունա ձալիտ, արձոպիրեպտի դա բրունելաս, այսը չէ ուզու կատատարվում չէ։ Անկեղծ ասեմ, համավարակի պատճառով եմ վերադարձել։ Օրիկ-օրիկ չամոդիոտի դա տարուչի շենտակ իսետի ուծեպ, ռո չամովիտան ես պրոդուկտի, իսետի ծարմատեպա մոյի պովադա, ոյլ ամգայիցնու դա, իսետի չայ է շուա կարգատ մարկետինգ ուղատ դա բիզնես ուրատրո, տարուչի կարգատ ուարակ, իկ բերնիշ ծանկարգի իխո, Մագրամ, տավիստավոտ չեմ մի ազրիտ, միրե բոլիցոտուն ավուցրուկաց ունը դա ապրունը, շենք ուեղ անաշի, մագրամ, դղեզ-դղեղ բիտ իսետ պերիոդի է, սարդոտ չեմ տույս մինչունոլով բարգերխալ, կտերգդալե ուլ է բիաղար ուարդրա, ավուցրուկաց պետերբուրգշի իս Արիս ինտերնետի գուակ, դա սանդացարուն դա իծխորոշ ենք ուեղ անազգա մուատգեպի, այս սրաղաց մոտխովնա աղար արիս չեմ միազրիտ, կուլտուր աշիրոշ են թուցախոալ մի իղեպցոտում ես ավուցուրբա թուկանում դա դապրունդը դա գազի Երկու շաբաթով, ինչպես ասեցի, համավարակի պատճառով եկա եւ երբ արդեն հանրությանը ներկայացրեցի իմ այս ստեղծած տեսահոլովակը, այնքան մեծ ճանաչում ձեռք բերեց, որ ես կարելի ասել մարքեթինգային տեսակետից մեծ օգուտ ստացա եւ հետեւաբար լավ եմ ինձ այստեղ հսկում ու այլևս միտք չկա ինչ որ միտեղ գնալու մի կողմից, բայց մյուս կողմից էլ ասեմ, որ ինչպես եմ ես մտածում հիմա այս դարաշրջանում շատ հետ Քրքիր ժամանակահատվածում ենք մենք ապրում, որտեղ էլ որ դու ապրես, առաջվա դարը չի, որ անպայման գնաս Պետերբուրգում սովորես եւ վերադառնաս այս քո հայրենիքը, հիմա որտեղ էլ որ դու լինես, մենք այստեղ ենք տնից, հա, հա, այստեղ ենք տնից։ Գադրե իքո, որ ունդա չամուսուլի կար, իմտոր սխա գզա არ կոնդա, რო ես ցոდნა გადაგეცა ადამიანებისთვის, და ეხა საერთოდ არ გა, რატო უნდა ჩამოხვიდე, თუ კარგად ხარ. ეგ ილია ჭავჭავაძე ხეუნებოდა, ჩამოდი თოთორი. Ეხა აღარ აქვს მაგას მნიშვნელობა, იქიდანაც ძალიან კარგად შეგიძლია გადმოცე იცოდნა. უბრალოდ შენ სადაც გინდა და სადაც გნობს შენი შემოქმედებისთვის თავს უკეთეს. ახლა მე აქრო ვარ უფრო კარგად მეწერება ქართული რაღაცეები და დავდივარ სოფლებში და ხან მეჩონგურეს ჩავიწერ ხო ფოლკლორულ ინსტრუმენტალისტებს ხან მოხუციკალის სიმღერას რასაც მე იქ ვერ ვნახ. მე ანკერც ასაც მერ მეწერიც ილია ჭავჭავაძენ ჰორდორუმ ერ ვორ ანთად ვერადარნაინკ ჰაირერინკ, ბაიც ინჩპეს ეს ეს ასაცი ვორ ჰიმა ცანკაცას ტეგიც კარელია კისველ. უგაკი ეს ჰიმა ინჩუ ემ აისტეგ გეტნოუმ, ხანი ვორ ეს ეს ტარბერაკნ ემ სტეგცაგორცუმ. Ինձ համար վրացական երգները ֆոլկլորային իմաստով, ասենք տարեց կնոջ կատարումը, տարբեր շրջաններից ձեռք բերված փորձը ավելի ներշնչում է, որպեսզի ես ազգային էթնո տարբերակով ստեղծագործեմ։ Թամադային ճանաչում է նաև Հայաստանում, հատկապես Փիրամդե, հա, գործը, ու մեծ ճանաչում կա, մեծ տարածում կա։ Իսկ Թամադան ինչ գիտի Հայաստանի մասին, եղել եք Հայաստանում կամ ցանկություն կա գալ Հայաստան կամ, չգիտեմ, կլուբային հանդիպում անել Հայաստանում։ Իհարկե, սոխումը հետո ძალიან դակავშირებული եկավ, դեդաչեմ ცხოვრობდა ამ ბევრი წლის განმავლობაში, სადაც 5-6 წლის განმავლობაში იმასთან, Արարատის քարխանასთან։ Ման ցახშია ჩავდიოდი და ის ასევე დაკრული მაქვს 4-5 ჯერ კონცერტი მქონია ერევანში. Paparazzi ვიყავი ბეისმენტში და უკარი პაპარაცის თავზე კიდე მეორე კლუბი იყო და ყოველთვის მაგარი კონცერტები მქონდა, აღარ არათამადით ეს წინა პროექტით ლაშა ჩაპედი ერქვა მაშინ. ხშირად დავდიოდი ხოლმე იქ, ძალიან ბევრი მეგობარი მყავს ელექტრონულ მუსიკაში, რამბალკოში არის ესეთი ელექტრონული მუსიკის
მაგადამიანებს საც ვიცნობ. Კავშირში ვიყავ ყოველთვის ერევანთან, ად ბავშვობიდან დავდიოდი, მეტო ჩემ ოჯახში რა დადიოდა ხოლმე მეგობრებთან. Da, bevre kargi istoria maqs da ekha su igegmebit erevanshi koncerts ai avis albat qovelthve vigatsas tan mak midmozere da ragas ar gamovida zalyan minde da ai zalyan gtkhobs damekhmarot ro koncerti chavatare erevanshi imdro vitsi ro man uqvart khalki mova moval da ukrav ai zalyan gvinda ra da gvinda ro erti 50 katsiani avtobusi avovsot chemi fanebis chem megobrebis და წავიდეთ ყველანი ერთად ერევანში ერთად ვიგულავთ რა. Ასე ვშათხით კაპუნემ ჰაიასტანი ჰედ იმაირას 5-6 წელი აფრუმელი ერევანომ არარატი ურემენ ფაბრიკაიკიც ისაკიან Շատ շնորհակալ ենք, որ ժամանակ տրամադրեցիք։ Մենք այստեղ Թիֆլիսում փորձում ենք բացահայտել հայերի համար, թե ինչպես կարելի է շաբաթ կիրակին անցկացնել։ Նաև փորձեցինք հասկանալ, թե ինչ կարելի է շաբաթ կիրակի լսել Թիֆլիսում։ Թամադային։ Ունենք նաև ավանդույթ, պետք է ասենք հայերեն՝ դիտեք շաբաթ կիրակի։ Դիտեք մեզ շաբաթ կիրակի։ Բրավո։ Թամադա, շնորհակալություն։Շատ լավ ծրագիր էր։ Ինձ ուղղակի այնքան դուր եկա, որ ես այնքան տպավորված եմ, որ վստահ եմ, եթե իմ ասեն շուրջ գանք ու հարցնենք հեռուստադիտողին, ո՞նց էր ժողովուրդ, հավանեցիք։ Խինկալին համով էր։ Ամեն ինչ նորմալ էր, աջարականը շատ չենք տակացրել։ Շատ չենք վառել տակը։ Այս ամենի մասին մենք դեռ խոսելու ենք, շատ ու շատ, որովհետև այսուհետ շաբաթ կիրակիները լինելու են Հայաստանի սահմաններից դուրս։ Համենայն դեպս կարողանանք մի քիչ փոխել ձեր այս տրամադրությունը։ Դու կլինես հաղորդման շաբաթը, ես եկ իրակին, գնացիք։ Դե ոնց ասես։ Չիտո գրիտո մարգալիտո դա, չիտո գրիտո դա, մերո